Հիմնական նպատակը այցից պարոն Մանուկյանին շնորհավորելն է։ Կարծում եմ պարոն Մանուկյանին ներկայացնելու անհրաժեշտություն չկա, վստահ եմ դատախազները ծանոթ են պարոն Մանուկյանին, և դա ինձ հույս է տալիս ասելու, որ անցումային փուլ չենք ունենա ձեր վարույթներում գտնվող գործերի հսկողության հետ կապված աշխատանքը հնարավորինս սահուն նոր դատախազի ղեկավարման ներքո կընթանա, և լիահույս եմ, որ այս գործընթացում մենք շատ համագործակցային աշխատանք կունենանք նաև մեր գործընկերների հետ, իրավապահ համակարգի մյուս ներկայացուցիչների հետ։ Մեր հիմնական նպատակը ամենօրյա համատեղ աշխատանքն է։ Դատախազության մասով մենք պատրաստակամ ենք, ես վստահություն ունեմ, որ նաև մեր մյուս գործընկերները այս առումով այլ տեսակետ չունեն։ Մյուս կարևոր նպատակը, որ այսօր այստեղ եմ ձեզ հետ ծանոթանալն է, և նաև դատախազների հետ կոնկրետ վարույթներով քննարկումներն իրականացնելն է, որը մենք հանդիպման երկրորդ մասում վստահ եմ պլանավորած ունենք, պարոն Մանուկյան, կանցնենք գործերի վրայով, բայց մինչ այդ կցանկանամ նաև, որպեսի մեր գործընկերները հնարավորինս բաց և անկեղծ այս հանդիպման շրջանակներում խոսեն խնդիրների և մարտահրավերների մասին, որոնք առկա են, կամ եթե այս պահին ինչ-որ հարց չեք կարողանում մտաբերել, դրա մասին բարձրաձայնեք անընդհատ և վստահ լինեք, որ այդ կոմունիկացիան հետադարձ կլինի։ Ուզում եմ նաև շեշտել, որ պարոն Մանուկյանի նշանակումը պետք է որ ազդակ լինի դատախազության աշխատակիցների համար, թե ինչ կադրային քաղաքականությամբ եմ ես առաջնորդվում։ Վստահեցնում եմ, ինչպես ասել եմ իմ նշանակումից հետո և պնդում եմ հիմա, որ յուրաքանչյուրիդ աշխատանքը ես տեսնում եմ ամեն օր բոլորինդ, բնականաբար չեմ հասցնում, բայց զեկուցումների շրջանակներում կգա մի պահ, որ բոլորիդ կճանաչեմ ըստ ձեր ակտերի, և կադրային նշանակումներն ու փոփոխություններն էլ այս տրամաբանությամբ են տեղի ունենալու։ Վստահ եմ յուրաքանչյուրին հետաքրքրում է, թե ինչ տրամաբանություն ունի կադրային քաղաքականությունը, նորից կրկնում եմ, որ իմ աշխատանքային պարտականությունները ես ցանկանում եմ կիսել ազնիվ, իրավամբ ազնիվ, իրենք իրենց հետ ազնիվ դատախազների հետ, որոնք ունեն վարքագծի և մասնագիտական պահանջների մաքսիմալ նշաձող, իրենց ամենօրյա աշխատանքում կատարելագործում են իրենց մասնագիտական գիտելիքները, և ամենակարևորը, որ նվիրված են իրենց մասնագիտության ու իրենց հայրենիքին։